2020 թվականը եղավ դժվարություններով լի տարի տարածաշրջանի բնակչության մեծամասնության համար, քանի որ տարին սկսվեց համավարակի տարածմամբ և ավարտվեց Հայաստանի Հանրապետության սահմանի պատերազմական ընդհարմամբ, ինչի պատճառով եղան հազարավոր հայ երիտասարդների կորուստներ։ Այս առիթով այս տարվա արդյունքների վերաբերյալ հարցազրույց ունեցանք ախալքալաքի բնակիչների հետ։ Հավեշ փարք մեր հայ զինվորներին, հավեշ փարք մեր ջավախքի անցավոր զինվորներին, ես խոնարհվում եմ նրանց առաջ, նրանք մեր հերոսներ են, ոչ մի նոր տարի, սեղանի վրա ես բոլոր ախալքալաքցիներին, բոլոր ճավախջիներին կոչ եմ անում, խնդրում եմ, բոլորը ինձ ճանաչում են, ես ախալքալաքի հումորի արքան եմ, բոլորը ինձ հարգում են, ես բոլորին մի խնդրանք ունեմ, մի քիչ, մի հատ արախ, մի քիչ հաց ու բանիր լցնենք և խմենք մեր հաճկայ զինվորների կենացը։ Տարին ի սկզբանե ծանր ընթացք ունեցավ բոլորի համար, իսկ առավել դժվար եղավ այն անձանց համար, ովքեր միայնակ են և ապրում են պետության կողմից ստացած նպաստով։ Ես շատ գոհ եմ, որ ախալքալաքում եմ ապրում, 50 տարի ախալքալաքում եմ, մեր մունիցիպալիտետի բանը օգնություն են մեզ ցուցաբերել, ես հայմի կորոնավիրուսի օգնություն կստանամ 70 տարի, մենակ կապրեմ ախալքալաքում, իմ երեխաներս Մոսկվայում են, ամուսինս մահացել է, 4 երեխա ունեմ, ոչ ոք չկա մոտս, ես շատ գոհ եմ մեր ախալքալաքի մեծերից, որ մեզ պենսիոներներուն կօգնեն, աղջիկ ջան, շատ շնորհակալություն այդ մարդկանց, որ հիշենք միայնակ կանանց, ես շատ շնորհակալ եմ։ Գյուղացու հոգսը և չարչարանքը ավելի շատ է և անգնահատելի, իսկ այս տարի դժվարությունների շարքը լրացրեցին կորոնավիրուսը և պատերազմը։ Բերժանան ամենաձայրամասայինն է, 29-30 կիլոմետր իստեղից հեռու է, գյուղացին աշխատում է, ցանում, հավաքում, բայց մի քիչ դժվարությամբ շուգա է դանում։ Հիվանդների թիվը քանի գնում շատանում է, արդեն երևի ապագեին է հասցե, Վրաստանում մոտ 4000 հիվանդ կա, ոնց ալում, որ այդ շուտ են աբակինվում, բուժվում, մեկ օրում 2000, 3000, 4000, ոնց ալում, հնարավորություններ կա, Վրաստան ունի այդպիսի հնարավորություն։ Իմ կարծիքով ոչ, սա երկար կշարունակվի ու սա միշտ ալելու է, քանի որ վիրուսը ինքը ենթարկվում է մուտացիայի, դե ինֆորմացիաները այնքան շատ են, այնքան տարբեր բաներ են գրում, որ հնարավոր չէ կենտրոնանալ մի բանի վրա ու մտածել, որ այս ամեն ինչը կանցնի։ Տեսնում եք Ամերիկայում ինչ է կատարվում, Իսպանիայում, Ֆրանսիայում, եսին կյանքը ցույց կտա էլի, կապրենք, կտեսնենք, կամ կմեռնենք ես սրանից, կամ էլ կապրենք։ Հուսանք 2021 թվականը նոր էջ կբացի յուրաքանչյուրի համար, և այլևս նման տարի չի կրկնվի մեր կյանքում։